Պարոն Պետրոսյան, վստահ եմ դուք գիտեք, որ բազմաթիվ խեղճ ու կրակ օլիգարխներ, նախկին պաշտոնյաներ, միլիոնատերեր տարիներ շարունակ կառուցել են շքեղագույն պալատներ և վճարել են խրճիթների գույքահարկ։ Այդ գումարները, որոնք որ պիտի պետական բյուջե վճարվեն, փաստացի գողացվել են պետական բյուջեից։ Բազմաթիվ հոդվածներ են հրապարակվել մամուլում, տարբեր շքեղ առանձնատների իրական, հա, ենթադրվելի գույքահարկի և փաստացի վճարված գույքահարկի վերաբերյալ։ Ինձ հետաքրքիր է, արդյոք դուք ունեք տվյալներ, թե օրինակ, եթե ոչ վերջին տասնամյակում, գոնե տարեկան մոտավոր այդ շքեղ առանձնատների պարագայում ինչքան գույքահարկ չի մոտավոր վճարվել պետական բյուջե, և համապատասխանաբար նոր կարգի ներդրման պարագայում, երբ որ մենք արդեն բոլոր այդ գույքերը ֆիքսենք ըստ իրենց արժեքի, ապա մոտավորապես պետական բյուջեի մուտքերը որքան կավելանան, գոնե այդ հիմնական շքեղ առանձնատների և գույքերի, հողերի, չգիտեմ, մնացած առումներով։ Շնորհակալություն։ Երկու նկատով, նախ ֆիքսենք, որ գումարները դրանք համայնքային բյուջեն գնում, և համայնքի խնդիրն է եղել և այսօր էլ շարունակման է, որ համայնքը պետք է կառուցապատողին ստիպի, քաջալերի, որպեսի գույքը գրանցվի։ Ես կարչեմ տենց գնա, և ամենակարևոր, քանի որ գույքարկը հավաքագրում են համայնքները, մենք ուղղակի իրենց տալիս ենք այն ելակետային տվյալները, որոնք իրենք ուրեմն պիտի հարկեն, մենք ցավոք սրտ այդ տվյալը չունենք, և չեմ կարծում որևէ միտեղ կենտրոնացված այդ տվյալը կա, որտեղ դա համայնքային գործառույթ է։ Ինչ վերաբերվում է ուրեմն կոնկրետ գույքերին, ես քանի որ ենթադրում եմ, որ այսպիսի հարց պիտի լիներ, ես բերեմ Ազատության պողոտայի վրայի շատ թանկարժեք գույքերից մեկի տվյալները։ Այս պահին ուրեմն այդ գույքը, որը զբաղեցնում եմ, մոտավորապես 8960 քառակուսի մետր հող, իր կադաստրային արժեքը, հողի կադաստրային արժեքը կազմում է 17,754 դրամ, շինությունը կազմում է 330 միլիոն դրամ, այսինքն մոտապես 347 միլիոն դրամ ենք մենք կադաստրային արժեք գնահատել։ Մեր փոփոխությունից հետո ուրեմն այս գույքահարկ իրաբանը, կադաստրային արժեքը կազմել է 2,840,000 դրամ, այսինքն մոտապես 8 անգամ մենք ավելացում ենք ունեցան թանգանոց գույքի դեպքում, և սրանով մենք մոտարկել ենք դա ուրեմն շուկայական արժեքին, և ես կարծում եմ այդ թանգարժեք գույք ունեցողները անմիջականորեն այս օրենք ուժի մեջ մտնելուց հետո զգալու են այդ փոփոխությունը շատ ավելի էականորեն, քան ստեղ հայտնի տատիկը։ Արձագանք։ Ամեն դեպքում ես ուզում եմ հասկանալ սկզբունքը։ Ամեն դեպքում սկզբունքն եմ ուզում հասկանալ, թե տարիֆները ոնց են սահմանվելու տատիկի համար և մեծ հարուստների համար, ինչ տրամաբանություն ալինելու, այսինքն ինչքան որ հարուստ ես, ինչքան որ շքեղա, այնքան ավելի շատ ես վճարում, եթե չես կարող ավելի քիչ ես վճարում, ինչքան որ ավելի տատիկը ավելի ծերանում, այնքան քիչ ա վճարում, չգիտեմ, ոնց այդ տրամաբանությունը ոնց ալինելու։ Հարգելի գործընկերներ, սա գույքի վերաբերյալ հարկի մասն է, սեփական տիրոջ մասին չի հարկը։ Մենք գույքը, հարստությունը, ունեցվածքը հարկելու մեթոդաբանություն ենք առաջարկում։ Բոլոր այն դեպքում հենց որ կա խնդիր դրա հետևում սեփականատիրոջ իդենտիֆիկացման և անհատական որոշում կայացնելու համար, մենք պետք է դրա համար այլ գործիքներ կիրառենք։ Մենք ակտիվորեն դրանք քննարկել ենք, կոնկրետ թանգանոց գույքերի դեպքում կարծում ենք մտածելու խնդիր չունենք, ունենք այս ոչ թանգանոց գույքի հետ կապված ենթադրում ենք խնդիրներ ունենք, որ դյուրքաչափի, չարակվող շեմի և այլ սոցիալական խնդիրներ կամ խմբերը թիրախավորելու այլ գործիքներ, մենք ունենք 14 ամիս ժամանակ, որ դրանց կանդադառնանք։ Հավատացնում ենք, որ այս ամբողջ բանը, պրոցեսը երկու նպատակ ունի. Ա. պետությունը կամ հանրությունը կարողանա ճիշտ գնահատել ցանկացած գույք ինչ որ գործարքներ իրականացնելու համար, և հաջորդ խնդիրն է, որ մենք կարողանանք հատկապես թանգանոց գույքերը, հարստությունը մենք ճիշտ և շուկային մոտակված դրամաբանությամբ հարկենք, և սա նպատակ չունի գույքահարկի համատարած բարձրացում և այլ և այլ։ Մենք այսինքն այդ բոլոր ռիսկերը նվազեցնելու ենք, բայց միևնույն ժամանակ պետք է ընդունենք, որ միջին խավի համար, մոռանանք տատիկին և շատ հարուստին, միջին խավի համար ևս Հայաստանում գույքահարկը շատ ցածր է, որովհետև իր գնահատականը
ես ինձ 8 թվականն է կատարվել եւ արդեն մինչեւ ամբողջ շինարարության բումը եւ այլն որ տեղի ունեցած մենք փորձենք դա ուղղակի անել։ Ես վստահ եմ որ կառավարությունը եւ նաեւ օրենսդրի օգնությամբ կփորձենք մեղմել այն բոլոր ռիսկերը որ մենք կարող ենք ուրեմն տեսնել կոնկրետ տարածքներում եւ կոնկրետ սոցիալական խմբերի համար։ Audio Jungle